Խմբագրության, առհասարակ ինչ եք կարծում, ցեղասպանությունից 106 տարի անց հնարավոր է, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հայաստանյան կողմը բարեկամական առհասարակ հարաբերություններ հաստատի։ Գիտեք, դուք արդեն նշեցիք, հա, ցեղասպանություն եւ բարեկամություն մի փոքր անհամատեղելի են, այդ թվում նաեւ, հա, Ադրբեջանի հետ կապված։ Նաև այս վերջին իրադարձությունները, այս վերջին առհասարակ 30 տարիները, ուղղակի այստեղ հարցը այն է, թե միչև երբ պետք է այդ թշնամանքը գնա, եթե ոչ բարեկամություն, ապա կարելի է ինչ-որ ոսկե միջին տարբերակ, ոչ բարեկամ, ոչ թշնամանք, սա է ընդամենը հարցը, ես հիմա ռետորական հարցեր եմ ուղղակի բարձրաձայնում եմ, որին որ պետք է մենք ազգովի այդ պատասխանը տանք, այսինքն ողջ հայ ժողովուրդը պետք է կողմնորոշվի, թե ի վերջո, միջև երբ եւ ինչքան։ Ինչ է կարծում այդ ձեր նշած ոսկե միջին տարբերակը հնարավոր է գտնել այն դեպքում, երբ այժմ էլ Ալիևը Զանգեզուրի հետ կապված սպառնալիքներ է հնչեցնում։ Դե մի կողմից հնչեցնում է, բայց հաջորդ օրը իրենց արտաքին գործերի նախարարությունը հերքում է, այսինքն փաստացի ասում են, որ մենք ոչ մի ակնկալիք չունենք, հա, կամ որևէ ինչ-որ նկարտումներ չունենք Հայաստանի տարածքային ամբողջականության հետ կապված կամ Հայաստանի միջազգային օրենքի ճանաչված տարածքների հետ կապված, դա բնականաբար չի կարող տեղի ունենալ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը սուվերեն Հանրապետություն է միջազգային իրավունքի պաշտպանության տակ է, բայց մյուս կողմից նաև այս վերջին, հա, իրադարձություններից հետո, երբ խոսք է գնում ապա շրջափակման եւ տրանսպորտային որոշակի ճանապարհների տրամադրման հարցում, սա կարծում եմ, որ կարող է լինել առաջին քայլը, կրկնեմ, ոչ բարեկամության, բայց ինչ որ մի փուլում սառույցը ջարդելու եւ ինչ որ առաջարժվելու եւ հասկանալու, թե ինչ է կատարվում առհասարակ։ Վերջին օրերին սյունիքցիները արձանագրում են, որ կրակոցները կրկին վերսկսվել են, այսպես եւ նաեւ Արցախում տեսանք, որ կրակոցի մեկ դեպք տեղի ունեցավ։ Առհասարակ ինչպես է գնահատում, արդեն կարծես ճշնամու կողմից կրկին ակտիվացում է նկատվում։ Վերջին շրջանում հանդարտ էր, բայց կարծես կրակոցներ նորից հնչում են։ Այդ կրակոցները տեղի ունեցել Արցախի հանրապետության տարածքում եւ այնտեղ պատասխանատու են նաեւ Ռուսաստանի խաղաղապահ առաքելությունը եւ ես կարծում եմ, որ համաժեք պատասխան կտրվի։ Տեսեք, վերջին շրջանում նաեւ հաճախ իշխանությունը մեղադրում են, որ ցանկացած նման դեպքի ժամանակ նշում են, թե ռուսական կողմն է պատասխանատու, ռուսական կողմն է, որ խաղաղապահները ներկայացնում, սակայն գիտենք, որ հայկական կողմը շահունակում է իհարկե զինված ուժեր ունենալ եւ նույնպես պատասխանատվություն է կրում թե Արցախում եւ թե այստեղ տեղի ունեցող գործընթացների համար։ Մենք համատեղ այդ հայտարարությունը, որ ստորագրվել է համատեղ երրակող հայտարարությունը, առնվազն Հայաստանը եւ Ռուսաստանը ունեն որոշակի պարտավորություններ եւ այստեղ ոչ թե ինչ-որ մեղքը որևէ, հա, կողմի վրա գցելու վրա է, այլ զուտ պայմանագրից բխող հետևանքների եւ պարտավորությունների մասին է։ Սա ընդհանրապես հարցը, առհասարակ ոչ մի խնդիր չկա։ Մենք մեր դաշնակից, մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի Հանրապետության հետ ունենք այդ պայմանագրերը, ինչպես նաև հիմա արդեն պաշտոնապես իրենք նաև Արցախում ունեն առաքելություն եւ սա է ընդամենը, որը որ հիշատակվում է զուտ պայմանագրից բխելով, ուրիշ ոչինչ։ Պետք է խնդրեմ նաև անդրադառնալ գերիների վերադարձման գործընթացին։ Մասնավորապես դուք տեղեկություններ ունեք, առաջիկայում գերիների վերադարձ նախատեսվում է թե ոչ, եւ երկրորդ հարցս նա այս կապակցությամբ տեղյակ եք, որ որոշ ժամանակ առաջ հայտարարվեց, որ գերիների խումբը վերադառնալու այս լուրը հաստատեց նաև վարչապետի մամուլի խոսնակը, սակայն այնուհետև տեսանք, որ նման իրադարձություններ տեղի չունեցան։ Դրան նույնպես տրվել է պատասխան, որ եղել է թյուրի մածություն, դա արդեն կարծում եմ անցյալում է եւ փակված է այդ հարցը, հիմա ես չեմ ցանկանա մեկնաբանել։ Իսկ ինչ վերաբերվում է առաջիկայում գերիների հետ կապված, ես չունեմ նման տեղեկություն, բայց միևնույն ժամանակ ունեմ տեղեկություն, որ ակտիվ հայ դիվանագիտական կորպուսը եւ ոչ միայն ակտիվ բանակցություններ են տանում, որպեսզի Ադրբեջանի կողմից գերի վերցրած մեր բոլոր քաղաքացիները, հայրենակիցները վերադառնան հայրենիք։ Հիմնական խոչընդոտը որն է, որ գերիների վերադարձը տեղի չի ունենում, չէ՞ որ այս համաձայնագրով նաև այդ կետն էր սահմանվել։ Գնահատականներ շատ կան, մի գուցե ասելիք սրա հետ կապված, որպես մեկնաբանություն շատ կա, բայց ես զերծ կմնամ, որպեսի իմ որևէ արտահայտությամբ չվնասեմ այդ գործընթացին։ Ինչո՞ւ քաղաքական ակցիաների մասին էր խոսվում, հիմա նման ակցիաներ կարծես այդքան էլ հաճախ տեղի չեն ունենում։ Դե նշում եմ, որ ես զերծ եմ մնում, քանի որ գնում եմ գործընթաց եւ այդ գործընթացը
մի քանի կողմերով, մի քանի երկրներ զբաղվում են այդ գործընթացով, ես չեմ ուզում հիմա ինչ-որ մի բան մեկնաբանել, որը որ կարող է վնասել այդ գործընթացին.